Մարտման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնիկատ, մեր գործն արդար է։ Եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների և հարազատների հետ միասին, ապա Continental համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիկով, ճոխ և մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Continental համալիր։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ավտոսան ընկերություն։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Լրացուցիչ բոլոր սպորտի սիրահարներին Քեշուա Արմենիան ներկայացնում է իր Քեշուա եւ Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե Խորենացի 112։ Մարդու ստեղծած ամենամեծ արհավիրքը պատերազմն է։ Այն բոլորի հոգիներում ու կյանքում տակնու վրա է անում ամեն ինչ։ 2020 թվականի աշտան Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմը շատ բան փոխեց բոլորիս կյանքում։ Մենք ստիպված եղանք մեծ շտկումներ մտցնել ապագային վերաբերող մեր պատկերացումներում ու նախագծերում։ Երբեմն նույնիսկ փոխել այդ նախագծերը հիմնովին։ Շատերը թողեցին իրենց հարազատ տունը, հաստատվելով բոլորովին նոր միջավայրում, փորձելով հարմարվել նոր իրավություններին։ Բայց կյանքը կանգ չի առնում։ Մենք ստիպված ենք ամեն վատի մեջ լավը փնտրել, գտնել ամեն ինչ նորովի կառուցելու հնարավորություններ։ Ընկեր քո կողքին կանգնած, թշնամունքը տանք արված։ Հայազգը բոլոր ժամանակահատվածներում հազարավոր տաղանդներ է ծնել։ Այժմ էլ Հայաստանի հեռավոր գյուղերում ու քաղաքներում կարելի է հանդիպել օշտված երեխաների ու պատանիների, երգիչներ, երաժիշտներ, նկարիչներ, լուսանկարիչներ, ծրագրավորողներ։ Սրանք այն փոքրաթիվ ոլորտներն են, որտեղ հայ միտքը տվել է հանճարներ։ Մարիա Հակոբյանը այդ պատանի աղջիկներից մեկն է, ում ուշքն ու միտքը նկարչությունն է։ Միայն զարմանալ կարելի է, թե մտքի ինչպիսի թռիչք ունինա։ Երբ սկսվեցին պատերազմական ակտիվ գործողությունները, Արցախում բնակվող բազմաթիվ ընտանիքներ ստիպված եղան լքել իրենց բնակավայրերը կորուստներից խուսափելու համար։ Այդ ընտանիքներից մեկն էլ Մարիայի ընտանիքն էր, որը այժմ հաստատվել է Continental ռեստորանային համալիրի հյուրանոցում։ Իսկ ինչու Մարիան հայտնվեց մեր հաղորդաշարի ուշադրության կիզակետում, ավելի լավ է լսենք հենց նրան։ Ես 16 տարեկան եմ, Մարտոնոս Շրջանի Սոս գյուղից, դեռ նկարչության մակուց էի սկսում զբաղվել։ Երբ արդեն գյուղում բացվեց ճարտարի արվեստի դպրոցը, ճարտարի արվեստի դպրոցի մասնաճյուղը, արդեն հաճախեցի նկարչական դասերի։ Այդտեղ արդեն սովորեցի այլ ժանրի նկարներ։ 5 տարին ավարտելուց հետո արդեն սիրողական էի հաճախում։ Այդտեղ էլ ինչ չնայev այլ ժանրի նկարներ սովորեցի։ Երբ արդեն կռիները սկսվեց, հայրիկս ասաց, որ պետքա մտնենք արդեն Երևան։ Երկու ամիս է արդեն Continental ռեստորանի հյուրանոցում ենք մնում, որի համար բոլորից շնորհակալ ենք ջերմ ընդունելության համար։ Բոլորը մեզ դարձան շատ հոգեհարազատ մարդիկ։ Հուսով եմ, երբ գնանք, դրանից հետո էլի կապը կպահենք։ Երբ եկանք Continental հյուրանոց, շատ ժամանակ կար ինչ-որ մի բանով զբաղվելու, որտեղ արդեն սկսեցի կինոներ նայել, ինչը չէ նաև հաղորդումներ, նաև ձեր հաղորդումը սկսեցի նայել, նայեցի ուղղակի նաև զարմանալով մեքենաները ոնց են նման դժվար անցանելի տեղերով
իրենց նշանակետին ուզում գնալ հասնել, ոնց են շփվում բնության հետ, եւ ինձ դուր եկավ այդ ամենը, ու ինձ դուր եկած ինչ չէ, մեքենաները սկսեցի նկարել։ Այս մեքենան առաջիներից մեկն էր, որ ինձ դուր եկավ, որոշեցի ուղղակի սա փորձեմ որպես նկարել, փորձեցի, տեսա, որ ստացվում է մեքենաները, ինձ մոտ ստացվում է նկարել, շարունակեցի արդեն նկարել, սրանք նկարեցի։ Ընկեր քո կողքին կանգնած, թշնամունքը տանկարված, չեն թողնի որ… Եվ ճիշտ է, իմ ընտրազները միջևեր չեմ նկարել, բայց որոշ մեքենաներ նկարեցի։ Continental հյուրանոցի միջավայրը շատ լավ է, մեզ շատ դուր է եկել, բայց մեր տան նման չէ, հուսով եմ մոտ օրերս կգնանք, այնտեղ էլի կնկարեմ ձեր մեքենաներից ու կուղարկեմ էլի ձեզ։ Հաջողություն մաղթենք Մարիային իր ապագա գործունեության մեջ, չի կարելի հուսալքվել, պետք է լցվել վճռականությամբ ապագան փոխելու համար։ Իսկ դա հնարավոր է միայն ու միայն քրտնաջան և հետևողական աշխատանքով։ Աշխատանքն աշխատանք, իսկ մենք անցնենք մեր թողարկման հաջորդ հատվածին, որտեղ մեր ուշադրության կենտրոնում կրկին 4x4 Armenian Expedition Offroad ակումբի տղաներն են։ Նրանք տարեվերջյան այս օրերին փոքրիկ հավաք էին կազմակերպել ամփոփելու ակումբի տարվա ընթացքում կատարած աշխատանքը։ Հավաքի վայր էր ընտրվել Continental ռեստորանային համալիրի փոքրիկ սրահը։ Ավելորդ չէ նշել, որ 4x4 Armenian Expedition ակումբի ամենաակտիվ անդամները նաև հովանավորչական գործունեություն են ծավալում։ Հենց նրանց շնորհիվ է, որ Autodrive հաղորդաշարը կարողանում է իր հեռուստադիտողին ներկայացնել հայ ավտոսիրողի կյանքն ու գործունեությունը, ինչպես նաև հայ ավտոարշավորդներին ու նրանց մարզական հաջողությունները։ Եվ այժմ էլ օգտվելով այս հնարավորությունից, Autodrive և Drive News հաղորդաշարերի պրոդյուսեր Մխիթար Հովակիմյանը շնորհակալագրեր ու հուշանվերներ է հանձնում հովանավորներին։ Մեր երկրորդ հաղորդումից եմ ուզում սկսեմ Drive News-ի մասին խոսքը։ Drive News-ի հովանավորներից մեկն է Ավտոսան ընկերությունը իր տեղսպասարկման կետով։ Այսի գլխավոր հովանավորն է Նակոյլ ընկերությունը իր մոտ գլախանցիչը։ Առաջին հովանավորներից մեկը Քեշուա Արմենիա։ Հաջորդը ավտոապակիների աշխարհ։ Հաջորդը մեր համով գործընկերը Արզնիկա։ Ավտոդրայվի մեկ այլ գործընկեր Ավտոսանը իր Բարդալ ապրանքանիշը։ Հաջորդը Continental ռեստորանն է Արման ջան։ Արմանի հետ ունի գործի հետ արել եմ ինձ։ Էսի, գործամի արել, էսի։ Վերջին մեր գործընկերը, որը 7 տարի է, կարող է մի քիչ էս կոմենքում ասեմ, Սիլ գրուխն է, Սիլ Մազա ապրանքանիշով, Արտիստ Սանյան։ Հավաքույթի մասնակիցները հնարավորություն էին ստացել իրենց ընկերներին նվեր մատուցել։ Իսկ նվերի դերում հանդես էին գալիս Մարիայի նկարած նկարները։ Oh!
անհրաժեշտ ենք տալիս ձեզ։ Առայժմ։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների եւ հարազատների հետ միասին, ապա Continental համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիկով, ճոխ եւ մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Continental համալիր։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնիկատ մեր գործն արդար է։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ավտոսան ընկերություն։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Յուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենիան ներկայացնում է իր Քեշուա եւ Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե, խորենացի 112։